Այս մարդը օգտվում է այդ մարդկանց ոչ մասնագիտական իմացությունից, ֆրասնելով, սրանով, նրանով, դե ուշանում ենք, ես է կանում, են կանում, շուտ ընդունեք, այդ տեյուկները, տես ինքը վարչական ղեկավարն է, հա, տես այդ տեյուկը ինքն էլ է գերե, Արտակի ազգանունը, Արտակ Թոմասյան, ինքը ոչ մի լծակ չունի, ինքը մեղավորություն չունի, ամբողջ քաղաքաշինությունը համայնքում է նստած, համայնքի ղեկավարի տրամադրության տակ է, վարչական ղեկավարը ոչ մի լծակ չունի։ Նույնիսկ համոզմունք էլ չհայտնեց, արդյոք այսօրվա ավականուն իստ մորակարտից կհանվի՞ թե՞ ոչ։ Մենք ասում ենք, ես իրան ասում եմ, եթե դու դա խարդախություն չի, դու հրահանգի քո ավականիներին, 13 հոգին, թո օրակարգից համաձայնվեն, օրակարգից հանենք դուրս, ես էլ 14-ը քվեարկենք, հանենք դուրս օրակարգից, 30 օրվա մեջ, եթե սխալ ենք թույլ տվել, ես ենք արել, ենք արել, մեր սխալը ուղենք, դնենք հաջորդ նիստին անցկացնենք, դու մի հատ տենաս ես մարդին հիստերիայի մեջ են գնում դրա համար, ես չեմ հասկանում, քո հիստերիան ինչ է, դու որպես համայնքի ղեկավար, դու ինձանից շատ պետք է շահագրգռված լինեիր այդ հարցը լուծելու համար, եթե դու քո անձնական շահը չես տանում առաջ, դու քո անձնական գրպանը քո համար սև շուկա բացելու համար, բանանելու համար, մարդկանց սկսես սենց ծնենց քո արբանյակներով թալանել, պարոն Թոմասյան, հիմա դու վարչական ղեկավարն ես, երբ է գալու համայնքի ղեկավարը ստեղ, համայնքի ղեկավարը, էսի մենք էսի կանանք բացենք, էսի ճիշտ չի, էս շատ սխալ բան է կանում, հարցը լուծված, էսի շոու է, էսի ուղակի շոու եք սարքել, ոնց ոչ, էս ճանապարհը բացեք, մենք հարցերը քաղաքակիր ձևով ենք լուծում, էսի ինչ տարբերակա, մենք իրար հետ տերեկ ենք պայմանորը, ես չեմ ոգևորվում, ուղղակի զարմանում եմ, մենք պայմանը որ երեք ցերեկ դրա հիստերիան, դրա փախնելը, ո՞ն փախնելը, ընկեր այդ հարցը կարաս գնաս ընդեղ, էստեղ հանրայնացնելու խնդիր չկա, մենք երեք իրար հետ պայմանավորվել ենք, որ հարցը կարծորը պետք է հաշվի, բայց ուրիշի երեխու հացը ուտելը, ուրիշի երեխու հաց ուտելը դա նորմալ է, բայց որ ասում ենք երեք ելավ կաբինետից փախավ, բայց դա պետք չի հանրայնացնել, լուրջ հարց է, սիա փախնում կաբինետից, հարցը տալիս, ես չգիտեմ, դու ներկայ ես, հելա փախավ կապը, այդ իրան կարակ է, բայց լուրջ գեն պլան ընդունելը, դա լուրջ հարց է, շատ լուրջ է ու դրանով զբաղվում ենք, համայնքի ղեկավարը քիա փախտում ժամանակա շահում մինչև այսօր, որ այսօր նիստով սղացնի, եղբայր ես մեքենան հանեք, թող ճանապարհը բացվի, ինչ պատասխանա տալու, առաջի պատասխանատուն ես ասես բոլորի մոտ ասում եմ, մեդիայով ասում եմ, որ պատասխանատուն ես եմ, չի գնա, չի գնա, ես ես ա, քաղաքական ա, բա ինչ ա, բայց ով ա, ինչի մասին ա խոսքը, բա դրա համար էսի բացեք, որ ես բան քասախում չլինի, էսի քասախում չեսի, էսի քասախում ա, ոչ, էսի քասախին, ի պատասխանատուն ես եմ, գլխավոր հատակագիծը այն հարցը, որ դու բարձրացրել ես, ես քասախի մարի, ես պատասխանատու եմ, պատասխանատու չես, իմ լիազորությունների սահմաններում, քաղաքաշինության բաժինը Քոմոջի, քաղաքաշինության բաժինը Նորիկ Սարգսյանի տրամադրության տակ է, այս ամենը ես առաջարկում եմ, այս ճանապարհը հենց հիմա բացենք, մինչև Նորիկ Սարգսյանը չկա, ստեղ չի բացվում, կգա 5 րոպեից, 5 րոպեից, խնդիր չկա, հրավիրենք, բայց ճիշտը որ հարգելիս, հիմա ձեր մտահոգությունը, այս ճանապարհը բացվելնա, դե բերեք այս ճանապարհը բացեք, համակի ղեկավարն է, չէ, ես չեմ բացողը, դե խնդրում եմ, ուրեմն ձեր ռեպորտաժը դուք ավարտեք կամ մի կողմ ելեք, մենք իրար հետ խոսենք, այս ճանապարհը խոսենք, ես հասկանում եմ, որ ուղի եթերում եք, ես ամեն ինչ շատ լավ հասկանում, մի րոպեից կբացենք, մի ժամից կգա, այս փագելը ինքնա փագե, ինքը չի փագի, մի ժամից կգա, մի ժամից կբացենք, մենք երեք պայմանավորվել ենք ավականունից դուրս, օրենքի շրջանակներում մենք պետք է լուծենք, մենք կառավարության պատկան մարմինների հետ եկել ենք համաձայնության, կներ ես մի րոպե, իրան շատ մտահոգելու խնդիր, հիմա ինձ է մտահոգում ու քեզ պետք է մտահոգի։